Սրբոց Վարդանանց Դոնին Արիթով անարատողության հայկ ուրերու Սրբոց Հրիպսիմյանց բաժանանի մեջ կազմակերպվեցավ աշակերտական ծերնարկմը, որուն ներկա գտնվեցան նաև ծնողներ և հյուրեր։ Աշակերտական երջախումբը նախ երկեց Լիբանանի, Հայաստանի և Վարժարանի քայլերները, որոնց մեջ պատմախոս կարդասանեց Ռոդիկ Սեպերջյան։ Աբա հայկական բանակ և հզոր Հայաստան երկերով հանդես եկավ աշակերտական 5-րդ և 6-րդ դասարաններու երգչախումբը, որուն գադարողության ընթացքին նաև ցուցադրվեցավ մարզական շարժումներ։ Գեղարվեստական հայտակիրը շարունակվեցավ ասմունքով, երգով, Վարդանանց պատերազմին մասին երգխոսությամբ և աբա նվակով, որուն ընթացքին աշակերտներ նվակեցին Տավշվի, Շվի և Դոհոլի վրա, որուն հաջորդեց Նազբարմը 10-րդ դասարանի 2 աշակերտուիներու գադարողությամբ։ Քաչվարտան Մամիգոնյան և Սերունդ ենք ասմունք և երկով պեմ պարսացան 2-րդ կարկեն աշակերտներ և աշակերտուիներ, որմ է 7-ք, 7-րդ և 8-րդ դասարաններ են աշակերտներ ներգայացուցին Սրբոց Վարդանանց նյութով թատրոնմա։ Չուտակի և Տաշնակի վրա նվակե և Բարեմը 7-ք, ներգաներուն իր սրտի խոսք ուղեց Վարժարանի դնորենուի քույր Արմինե Մագարոսյան, որ բոլոր ծնողներուն գոչ ուղեց քրիստոնեական հավատքով և հայ օրենտասիարակելու իրենց զավակները, որպեսի հայ ազգը շարունակե գոյատևել։ Նորենուի քույրը նաև բոլորը հորդորեց աստվածաշունչը գարտալու և զայն իրենց զավակներուն փոխանցելու։ Աշակերտական այս ծերնարգի իրավարդին ասավ Վարդանանց հերոսներուն նվիրված փունչ մի երկերու գադարողությամբ։